Շնորհակալություն եւ մինչեւ քվեարկության գնալը ես էլ մի փոքր եզրափակիչ խոսք ասեմ։ Օներսան, դուք այլևս բան ունեք։ Հա, համեցեք։ Նախ շնորհակալ եմ մեր հանդիմադիր գործընկերներին, հստակ, սուր եւ հետաքրքիր մտքեր արտահայտելու համար, միշտ ակնկալում եմ ձեզանից նմանատիպ դիտարկումներ, թեկուս ինչ-որ մտորումներ, մտահոգություններ, որովհետև սա մշտապես ստապության մեջ է պահում գործող քաղաքային իշխանությանը և մշտապես պարտադրում է թե քաղաքապետին, թե քաղաքային իշխանություններին ավելի ուշադիր լինել, ավելի զգոն լինել, միշտ քննարկել խնդիրները, խնդիրներին հրատապ լուծումներ տալ։ Բայց նաև ուզում ասել, որ օբյեկտիվությունը շատ կարևոր մի գործոն է, որը երբեք չի կարելի կորցնել, որպեսզի ընդհանուր բոլորս միասին, քանի որ ավականին դա ոչ միայն իշխող կամ անդիմադիր, հա, ֆրակցիաներն են, այլ ավականին դա ընդհանուր մի մարմին է, որին ձայնը տվել մեր բնակիչները, մեր երևանցիները։ Եվ երբևիցե ավականին իրավունք չունի ընդհանուր առմամբ շեղվել ճիշտ ուղղից, իսկ օբյեկտիվությունից շեղվել և մտնել սուբյեկտիվության դաշտ, դա ճիշտ չէ քաղաքի նկատմամբ, ճիշտ չէ մեր երևանցիների նկատմամբ։ Օբյեկտիվությունը հետևյալն է։ Այո, եթե մենք շատ հստակ նայում ենք և կոնկրետացնում ենք, ասում ենք, կորոնավիրուս պատրաստ բոլորը դրանից չի։ Կներեք, ես պետք է փաստեմ, որ անգամ ամենամեծ տնտեսությունները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոմիությունը մի այնպիսի իրավիճակում են հայտնվել, որը չի եղել տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ։ Այսինքն տնտեսությունը այնպիսի անկում է ապրել Չինաստանի Հանրապետությունը։ Իրենք այս պահին լուծումներ են ման գալիս և դեռ լուծումներ չկան և չեն գտնվել և տնտեսությունները բոլոր այդ հիմնշած մեծագույն տնտեսություններում, խոշոր պետություններում ահավոր անկման մեջ են։ Խոսենք Հայաստանի Հանրապետության մասին և մասնավորապես Երևան քաղաքի մասին։ Ինչ է կորոնավիրուսը։ Սկսենք կորոնավիրուսից։ Կորոնավիրուսը դա սահմանափակումներ են։ Եվ բնականաբար ես հիմա մի քանի, հա, ինձ այդպես ուղարկեցին 300 միլիոնի միայն անցումների տենդերներ էր դրված։ Չեն եկել, չեն մասնակցել։ Ինչու՞, որովհետև պարզ է։ Մարդը հասկանում է, որ գա մասնակցի հաղթի, այս սահմանապակումների վիճակում չի կարողանալու կատարել աշխատանքները և բնականաբար ընկնելու է սև ցուցակ։ Եվ ոչ մի իրեն հարգող ընկերություն երբևիցե չի ուզում ընկնել սև ցուցակ, որովհետև բոլորը անընդհատ հույս էին փայփայում, որ այս վիճակը կանցնի և թեկուզ գոնե տարվա երկրորդ կեսից իրենք սկսեն աշխատել, ապա ինչու առաջին կեսին ընկնել սև ցուցակ և չշարունակել աշխատանքը։ Եթե նայենք կոնկրետ այդ մտցույթին, հա, կասես, բայց ինչ կապ ունի կորոնավիրուսը անցման հետ։ Դեֆակտո ոչինչ։ Ինչի չի կայացել, ճիշտ չեք կազմակերպել։ Կներեք, շատ պարզ և բնական պատճառահետևանքային կապ է, որովհետև մարդիկ հաշվարկում են, ինչ կարող են անել, ինչ չեն կարող անել։ Եվ գնալով անընդհատ խստանում էր։ Եվ ես ձեզ ասեմ, եթե մենք հիմա նայենք եվրոպական քաղաքներին, այսօր շատ և շատ քաղաքներում, անգամ երկրներում, քաղաքից քաղաք տեղափոխվելն է արգելափակված այս պահին, մարզից մարզ, և այնտեղ նորից անկում է ապրում այս ամեն ինչը։ Եվ այս նույն խնդիրները, ինչը մենք ունենք, ունեն բոլոր լարագույն, այսպես ասեմ, քաղաքները։ Այնուհետև, եթե դրանով սահմանափակվեր 2020 թվականը, մենք Աստծուն շատ շնորհակալ կլինեինք, որովհետև եկավ երկրորդ արհավիրքը, որը ընդհանրապես, կարելի ասել, ջնջեց մեր բոլորի պլանները, հույսերը և ամեն ինչ։ Եվ այդ պարագայում ինչ կապ ունի կատարողականը դրա հետ, շատ ուղիղ։ Շատ ուղիղ։ Նախ սկսենք նրանից, որ այո, մարդկային ռեսուրսը բոլոր ընկերություններում, բոլոր շինարարական ընկերություններում մարդկային ռեսուրսը ուղղվեց դեպի մոբ։ Բոլոր ընկերություններում շինարարական տեխնիկան ուղղվեց դեպի ռազմաճակատ։
Այսինքն բացարձակ կանգնեցին բոլոր աշխատանքները։ Եվ այս պարագայում ասել դե ամեն ինչը չի կարելի գցել կորոնավիրուսի եւ պատերազմի վրա, ոչ մեկ ոչ մի բան վրա չի ուզում, ոչ մի բան գցել։ Մենք ուղղակի արձանագրում ենք եղելությունը, արձանագրում ենք այն ինչ եղել է եւ բացատրում ենք ինչի ինչից հետո է եղել։ Եվ ցավոք սրտի, այո, այս վիճակը ունենք։ Եվ կներեք, դեֆակտո արված աշխատանքը, այո, ճիշտ է, այդ մենակ այդ 2-3 կետը, որ ասում եք տեղափոխվել է 21 թվականին, բայց դեֆակտո այդ աշխատանքները կատարվել են։ Վերելակները տեղադրվել են, ավտոբուսները եկել են։ Դեֆակտո այդ աշխատանքները կատարել են։ Երևանցին դա տեսել է, եւ ես 70%-ից 74% կատարվականը այդ իրավիճակում համարում եմ լավ ցուցանիշ։ Ասեմ ավելին, նաև հավաքագրումն եմ մեր այդ տարվա համարում լավ ցուցանիշ, 91% հավաքագրում, իշնորի մեր թաղապետերի, իշնորի նաև քաղաքապետարանի բոլոր աշխատակիցների, թաղապետարանների։ Դա հսկայական ծավալի աշխատանք է եղել, որ այդ վիճակում գտնվող ամբողջ տարի կորոնավիրուսի եւ այնուհետեւ տարավերջ պատերազմական վիճակում գտնվող երկրի մայրաքաղաքում բնակչությունը, նաև շնորհակալ եմ բնակչությանը, երևանցիներին, որոնք չեն դադարել վճարումներ անելով, հասկանալով, որ այդ վճարումները պետք է քաղաքին, որպեսզի քաղաքը կարողանա վերականգնվի եւ մտնի իր բնականոն հունի մեջ։ Այո, կատարողականը այդ ամեն ինչի հետ շատ մեծ կապ ունի։ Իսկ այդ, որ ասում եք, այս տակադան մյուսը եւ այլն, հարգելիներս, ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ անցած տարի մեր քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրը, որը մենք ենք անում, քաղաքն է անում, քաղաքային իշխանությունն են իրականացնում, 71% ենք ունեցել, գրեթե ամենամեծ տոկոսը ամբողջ պետությունով։ Եվ արվել է, եւ չի կանգառել, եւ այդ աշխատանքները չեն կանգառել, կամուրջի շինարարությունը, որը պետք է լինի։ Եվ այս տարի տարվա կեսին մենք կտեսնենք արդյունքները, եւ երևանցները կվայելեն այդ ամեն ինչը։ Այո, դա էլ է ազդել։ Կներեք, իսպանական ընկերությունը ամիսներով չէր կարողանում բերել իր այդ թե աշխատողներին, թե տեխնիկան, թե նյութերը, որոնք Հայաստանում գոյություն չունեն այդ կամուրջը կառուցելու համար։ Եթե ուղիղ հարցիք, ի՞նչ կապ ունի կամուրջը կորոնավիրուսի հետ։ Ոչ մի, կամուրջը չի կարող վարակվել կորոնավիրուս։ Բայց մարդիկ, ովքեր դա պետք է անեն, եւ այդ մատերիալը, որը պետք է բերվի, այո, սահմանափակումների պատճառով եւ մարդկանց ռեսուրսի պակասի պատճառով չեն կարողանում դա անել։ Եվ այդպես կապվում է։ Եվ նորից եմ ասում, դա չի նշանակում, որ 100%-ով բոլոր խնդիրները եղել են կորոնավիրուսից եւ ցավոք սրտի պատերազմից, բայց սա շատ մեծագույն դեր է խաղացել այդ ամեն ինչում։ Նաեւ ուզում եմ մի քանի անգամ նշեց, որ դե աշխատավարձերը տրվել է դրա հաշվին կատարողականը, ուրեմն ուզում եմ ասել, որ քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմը, մեր թաղապետարանների ամբողջ աշխատակազմը տիտանական աշխատանք են կատարել ամբողջ տարի կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի մեջ։ Չկար այնտեղ, գիտեք, ես այս վարչությունից եմ, ես այս մեր առևտրի վարչությունն է, մեր, չգիտեմ, բարեկարգման վարչությունն է, մենք առողջապահական վարչությունը չենք կապչում, կապ չուներ, բոլորը լծված էին այդ աշխատանքին։ Մենք ստեղծել էինք խմբեր, որոնք ոստիկանության հետ համատեղ պատրուլ էին անում մեր ամբողջ քաղաքը, մտնում էին բնակարաններ, խնդրում, օգնում, տանում հիվանդանոցներ մարդկանց, հիվանդանոցներից տեղափոխում, այսինքն արվել է ամեն ինչ։ Մարդիկ անկախ իրենց մասնագիտությունից, անկախ իրենց այն մասնագիտական գիտելիքներից, որոնց համար իրենք վճարվում են, արել են ամեն ինչ, ինչը հնարավոր է։ Իսկ պատերազմի ընթացքում դա ուղղակի աննկարագրելի է։ Ուղղակի աննկարագրելի է, և ես շատ շնորհակալ եմ բոլորին, շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ նաև ընկալման համար, որ այդ իրավիճակում 6 ամիս, և արդեն քանի ամիս է այս տարի, բայց արդեն կոնկրետ 6 ամիս պայքարավճար չեն ստացել և աշխատել են ամեն ինչ առանց ինչ-որ հավելյալ գումարների, որը իմիջիալոց բոլոր այլ կազմակերպությունները ստացել են։ Եվ այդ ընկալումը եղել է, մարդիկ դա արել են, որովհետև ամեն մեկը հասկացել է, որ այս ծանր իրավիճակում պետության քաղաքի դա իրենց պարտականությունն է։ Էլ եթե հիմա չէ, ապա երբ, ապա ինչու են իրենք դարել համայնքային ծառայող։ Հենց համայնքային ծառայող, երբ որ դու գնում ես այդ աշխատանքի, դու պետք է հասկանաս, որ դու մի կողմ ես դնում ամեն ինչ, քո անձնականը, քո ընտանիքը,
Եվ քո առաջին պարտականությունը ամենածանր պահերին լինել քաղաքի կողքին, պետության կողքին, դժվար կարության մեջ հայտնված մարդկանց կողքին, թողնելով ընտանիքը, անձնական հոգսերը եւ այլն։